Ինչպես հայտնի է, մանկական Եվրատեսիլ 20-րդ միջազգային մրցույթն այս տարի անցկացվելու է Հայաստանում, ի շնորհիվ Մալենայի։ Երեք մեդիա հաբ կետեմի աղբյուրների փոխանցման հերթական փորձեց մեկ ընթացքում 2021 թվականի մանկական Եվրատեսիլը հաղթած ու մրցույթը Հայաստան բերած երկչուհին Մալենան, ընկել էր բեմից ու դեմքը վնասել։ Ըստ աղբյուրի վնասվածքը շատ լուրջ չէ, բայց հարցականի տակ է դրվել երկչուհու մասնակցությունը համերգ է։ Այս մասին մեկնաբանություն չէր տվել վերջինիս մայրիկը ոչ հաստատելով, ոչ էլ հերքելով լուրը։ Քիչ առաջ Մալենան տեսանյութ հրապարակի Instagram իրեջում, որտեղ հայտնել է, որ ելույթին ոչինչ չի խանգարի և նա պատրաստվում է իր ելույթով հանդես գալ մրցույթի ընթացքում։ Ըստ բոլորին, եկելում շնորհակալություն հայտնեմ իմ համար այդքան անհանգստանալու համար, բայց իմ հետ ամեն ինչ նորմալ է ու իմ ելույթին ոչինչ չի խանգարելու։ Կհանդիպեք ամսի 11-ին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։ We'll be right back.